երկու օր առաջ էլ հայտարարում էիր, որ եթե իմանայիր, որ գալու ես ու հանձնես, մեկ է կգայիր իշխանության։ Այսինքն դու այդ ամենը արել ես գիտակցված, գուցե ծրագրավորված, վստահ եմ վաղը քեզ վերաբերող դատական նիստին դա ապացույց է լինելու, որ ամեն բան արել ես լավ իմանալով ու գիտակցելով, թե ինչ ես անում։ Ու եթե այսօր չէ, շատ շուտով, առնվազն իրեն հարգող մի դատախազ վաղը լինելու է, այդ դատական նիստերում լինելու են մի կողմում դու, մյուս կողմում տուժողները, 5000 զոհի հարազատները, 10000-ից ավելի վիրավորներն ու նրանց հարազատները, 150,000 տունը կորցրածները, ու պատասխան պիտի իրենց տաս ու 10 միլիոն հայ ազգին, թե ինչպես էսպես ֆռացրիք սաղից։ Ասում է, սրանից հետո Քոչարյանին ասել եմ կաշառակեր։ Դու մեր ազգին ինչ ասես, ասել ես։ Ժողովրդին ասել ես տգետ, ասել ես թամբալ, ասել ես համբալ, ասել ես Արցախը մերը չէր, ասել ես պետք է պարզենք ցեղասպանություն եղել է թե ոչ, ասել ես պետք է մոռանանք Արարատի մասին, այնքան բան ես ասել ժողովրդին։ Ու կարծում ես պիտի Քոչարյանն էլ հələ չէ, որևէ մեկը նեղվի, որ իրեն պիտակ ես կպցրել, քեզ ով է լուրջ ընդունում։